Alright, սիրելիներ, սկսենք աղոթքով։ Մեր հիանալի Աստված, սրտի խորքից փառք ենք տալիս, որ շաբաթ եւս մեզ կյանք պարգևեցիր։ Մեզ պահպանեցիր երևելի եւ աներևույթ բաներից եւ Տեր ամեն ինչի մեջ դու մեզ առաջնորդեցիր եւ հիմա ուղղել ես մեր ոտքերը, որ կան քո տանդ մեջ, քո տաճարը, քո սրբարանդ, քո եկեղեցին, այնտեղ Տեր ուր դու ուզում ես մենք հավաքվենք պաշտելու քեզ, երկրպագելու քեզ, որպես քո ժողովուրդ, քո հոտը, քո մարմին, քո եկեղեցին եւ այդ մեծ մենաշնորհում եւ օրնություն եւ առավելություն է մեզ համար, որովհետեւ գիտենք, որ կյանքի ակն ու աղբյուրը դու ես, ոչ թե միայն ֆիզիկական, այլ նամանավանդ հոգեվոր կյանքի եւ մենք այդ հասկանում ենք, որովհետեւ դու մեզ փրկել ես, ով Տեր եկել են քո գահիտ առջև շնորհած եւ եկել են քո բաց խոսքիդ առջև, անսխալական եւ անսխալ հեղինակավոր մեր հավատքի եւ կյանքի բոլոր մարզերում եւ մեր աղոթքն է Տեր, որ քո խոսքդ բացես մեր սրտերին եւ մեր սրտերը բացես քո խոսքին եւ լուսաբանես մեր միտքը եւ հասկանանք այն ինչ որ դու պատրաստել ես այսօր մեզ համար, քո փառքիդ համար։ Այս բոլորը խնդրում ենք մեր Տեր եւ Փրկիչ Հիսուս Քրիստոսի անունով, ամեն։ Սիրելիներ, Քրիստոսի անձի հակասուրբկային մեկնաբանությունների դեմ ասեցինք, որ 5-րդ դարվա քաղաքետոնի սահմանումը պաշտպանեց Քրիստոսի երկու բնությունների անձնաւորական միությունը, the hypostatic union of the two natures of Christ, perfectly united in one person, նշելով դրանց, որպեսի եթե իշեք անխառն, անփոփոխ, անբաժան, անջատ, գտնվելով մեկ անձում, մեկ եւ նույն որդին ու միածին Աստված բանը, լոգոս այսինքն, Տեր Հիսուս Քրիստոս. So one person, two natures, without confusion, without change, division, separation. So we are continuing with our doctrine of Christology, the person and work of Christ. Եվ սկսեցինք խոսել about the hypostatic union, անձնաւորական միությունը Տեր Հիսուս Քրիստոսի մեջ երկու բնավորություններին եւ ասեցինք the Chalcedonian creed or definition, եթե հիշեք ասեցինք 4 ժխտականները, the 4 negatives are without confusion, change, elinch, division, separation. Շատ կարևոր է եւ պիտի հայերենն էլ գրենք, անխառն, անփոփոխ, անբաժան, անջատ։ Այս նախադասությամբ եկեղեցին բացահայտորեն վավերացնում էր, թե այս անձնաւորական միությունը ներառում է երկու բնություններ, որոնք յուրահատուկ են, որոնք կարելի չեն իրարու հետ շփոթել, եւ թե այս բնությունները կարելի չեն խառնել ու փոխել, ստեղծելով մի նոր խառնուրդ բնույթ, ունենալով աստվածային ու մարդկային ստորոգելիներ միասնաբար։ Ոչ էլ այս բնությունները կարելի են բաժանել կամ առանձին համարել, ստեղծելով երկու անձեր կամ անձնավորություններ Քրիստոսում, քանի որ դրանք անբաժանելիորեն միավորված են միմյանց մեկ անձում Հիսուս Քրիստոսում։ Աստվածային եւ հավիտենական Աստծո որդին Լոգոսը արդեն լինելով երյակ աստվածության մի անձ, ունենալով հավիտենական աստվածային բնույթ, իր վրա չստացավ ոչ մի հավելյալ անձ, մի մարդկային անձ, այլ մի հավելյալ ինչ, բնույթ, մի մարդկային բնություն։ Այս ասելով մենք այժմ դարձնում ենք մեր ուշադրությունը Հիսուս Քրիստոսի անձի մեջ գտնվող երկու բնությունների անձնավորական միության հետևանքներին, So what?
hypostatic union, what are the consequences or the outcome of such a union or the application of the hypostatic union? Ուրեմն ինչ է այս վարդապետության արդյունքը կամ հետևանքները? That's what we want to talk about. Այստեղ գրենք, the question is, what are the consequences of this doctrine, the hypostatic union? Ինչ է դրա հետևանքները? Առաջին, յուրաքանչյուր բնություն պահում է իր հատկանշերը, ստորոգելիները. Each nature retains, keeps its own attributes. So առաջին consequence, or we should say the principle of this, is that each nature of Christ retains, keeps its own attributes. Տեր Հիսուս Քրիստոսի յուրահատուկ բնություն պահում է իր սեփական հատկանշերը. Քաղաքետոնի հանգանակը նշում է, թե յուրաքանչյուր բնության հատկանշերը պահպանվում են. The characteristics, the properties of each nature are preserved. Այս նշանակում է, որ թեպետ միավորված, սակայն յուրաքանչյուր բնություն պահում է իր յուրահատուկ հատկանշերն ու բնահատկությունները. Քրիստոսի աստվածային բնությունը միշտ կմնա աստվածային, եւ Քրիստոսի մարդկային բնությունը միշտ կմնա մարդկային. Չկա հատկանշերի փոխանցումը մեկ բնությունից մյուսը. There is no transfer of attributes, characteristics from one nature to the other. Կարևորը այս գրենք այստեղ. There is no transfer of characteristics from one to the other. Եթե Քրիստոսի որևէ աստվածային հատկանիշ փոխանցվեր մարդկային բնության, ինչպես ասենք նրա ամենուրեկությունը, այն ապա պիտի դադարեր մարդկային լինելուց. Եվ եթե Քրիստոսի որևէ մարդկային հատկանիշ, ինչպես նրա ֆիզիկականությունը, փոխանցվեր աստվածային բնության, ապա ինչ կլիներ? Ապա այն պիտի դադարեր աստվածային լինելուց. There is no transfer between the attributes. Մեկ խոսքով նորեն ուզում ենք կրկնենք, որ Քրիստոսի աստվածային բնությունը միշտ կմնա աստվածային եւ Քրիստոսի մարդկային բնությունը միշտ կմնա մարդկային. Երբ բուն աստվածության դասընթաց կսերտվեց, theology proper, այսինքն Աստծո եւ նրա հատկանշերի ուսումնասիրությունը, անփոփոխելիության հատկանիշը քննարկվեց, immutability, որը նշում է, թե Աստված չի փոխվում. Համարներից մեկը, որը ընդգծում է այս ճշմարտությունը, որն է? Եբրայեցիս 13:8, որն ասում է, թե Հիսուս Քրիստոսը նույնն է երեկ եւ այսօր եւ հավիտյան. Հաշվի առնելով մարդեղությունը, շատեր պնդում են, թե Հիսուսը փոխվեց եւ հետեւաբար Աստված անփոփոխական չի. Բայց այս անելով նրանք ինչ են անում? Որտեղ են սխալվում? Այս անելով նրանք Քրիստոսի երկու բնությունները խառնում են. Իրականում մարդեղության հետևանքով Քրիստոսի աստվածային բնությունն իր էական նկարագրում չենթարկվեց որևէ փոփոխության, մնաց աստվածային, անփոփոխ. Այն մնաց այնպես, որ եղել էր անցյալի հավիտենականության մեջ եւ կմնա այնպես ի հավետ. Ինչպես Աստվածաբան Լուիս Բրքաֆն է մեկնաբանում, աստվածային բնությունը մնաց անզգա, այսինքն տառապանքի եւ մահվան անկարող, անտեղեկությունից ազատ եւ տկարության եւ փորձության անընդունակ. Ավելի լավ է ասել, թե Աստծո որդու անձը մարմնացավ, քան թե ասել, թե աստվածային բնությունը մարդկային մարմին ստացավ. Գեղեցիկ. The divine nature remained impassible. That is, incapable of suffering and death, free from ignorance, and insusceptible to weakness and temptation. It is better to say that the person of the Son of God became incarnate than to say that the divine nature assumed
human flesh. Ուրեմն այս համարը ուղիղ է։ Հիսուսը իր աստվածային բնությամբ չփոխվեց եւ չի փոխվի։ Մարդեղությամբ նա իր վրա առավ մի նոր բնույթ, մարդկային բնույթ։ Նաեւ մարդեղության հետևանքով Հիսուսի մարդկային բնությունն իր էական նկարագրում չենթարկվեց որևէ փոփոխության։ Այն հանկարծակի ամենագետ կամ ամենազոր չդարձավ։ Ուրեմն յուրաքանչյուր բնություն պահում է իր սեփական ստորոգելիները։ Երկրորդ հետևանք։ Այնինչ որ ճշմարիտ է որևէ բնույթի նկատմամբ ճշմարիտ է անձի նկատմամբ։ What is true of either nature is true of the person. So, what is true of either nature is true of the person. Հիմա այս կբացատրենք։ What is true of either nature is true of the person. Այնինչ որ ճշմարիտ է որևէ բնույթի նկատմամբ ճշմարիտ է անձի նկատմամբ։ Թեպետ Քրիստոսի յուրաքանչյուր բնությունը պահում է իր հատկանշերն առանց փոփոխության եւ մեկը մյուսի փոխանցման Հիսուս որպես մեկ անձը մասնակցում է երկու բնություններին, քանի որ երկուսի հատկություններն այժմ անձի հատկություններն են։ The properties of both nature are now the properties of one person. Այստեղ ավելացնենք, այսինքն the properties, characteristics of both, that is natures, are the properties of the one person. Both այստեղ գրենք natures are now the properties of the one person. Աստվածային բնության վերաբերյալ կարելի է ասել, թե այն ունի ամենազորության հատկանիշը եւ մարդկային բնության վերաբերյալ կարելի է ասել, թե այն ենթակա է տկարության եւ հոգնածության։ Սակայն Հիսուսի անձի վերաբերյալ կարելի է ասել, թե նա ամենազոր է ու նաև թե նա ենթակա է տկարության ու հոգնածության։ Նաև կարելի է ասել, թե Քրիստոսի աստվածային բնությունն ամենուրեք է, լինելով ամեն տեղ միևնույն ժամանակում, բայց Քրիստոսի մարդկային բնությունը ֆիզիկական բնակություն ունի, լինելով հատուկ միտեղ որևէ մեկ ժամանակում։ Սակայն դարձյալ կարելի է ասել, թե Քրիստոսի անձը ամենուրեք է ու նաև ֆիզիկապես գտնվում է մի տեղ։ Օրինակի համար, թեպետ վերակազմ աստվածաբանությունն ուսուցանում է Քրիստոսի իրական ներկայությունը տերունական ընթրիքում, այսինքն հաղորդության խորհրդի պահին, communion, the Lord's Supper, քանի որ նա իր աստվածությամբ ամենուրեք է, սակայն այն մերժում է հռոմական, կաթոլիկ եւ արևելյան օրթոդոքս առաքելական ուսուցմունքը, թե հացի եւ գինու տարրերը հրաշալիորեն Հիսուսի իրական մարմինն եւ արյանն են ձևա փոխվում, transubstantiation։ Այս խախտում է քաղկետոնի սահմանումը, խառնելով ինչ? Խառնելով Քրիստոսի երկու բնությունները։ Քրիստոսի մարմինն ու արյունը պատկանում են ինչին? Քրիստոսի մարմինն ու արյունը պատկանում են նրա մարդկային բնության եւ ուստի չեն կարող ներկա լինել ամբողջ աշխարհում միևնույն ժամանակում։ Հիսուսն ասեց իր աշակերտներին, թե թողնում էր աշխարհը եւ գնում հոր մոտ, Հովհաննես 16:28, բայց նա նաեւ ասեց, թե նա պիտի լիներ նրանց հետ ամեն օր, Մատթեոս 28:20։ Մենք կարող ենք ասել եւ այս հասկանալ միայն եթե գիտակցենք Քրիստոսի երկու բնություններն ու դրանց յուրահատուկ հատկանշերը։ Ինչպես ասվել է, մի իմաստով Հիսուսն այլևս մեզ հետ չի եւ մի ուրիշ իմաստով նա մեզ հետ է, բայց պիտի այդ իմաստները լավ հասկանանք, որ չխառնենք։
Այսպիսով մենք տեսնում ենք մի պարզ օրինակ, թե ինչպես վարդապետություն, ուղիղ վարդապետություն, այսինքն այնինչ, որ մենք հավատում ենք, տեղեկացնում է մեր վարքն ու արարքը. Thus we see how doctrine, what we believe, informs our conduct and actions. Ուրեմն մենք կարող ենք ասել, թե Հիսուսն ամենիմաստ էր ու նաև աճում էր իմաստությամբ, թե նա ամենազոր էր ու նաև տկարության ենթակա, թե նա ինքնաբավ էր ու նաև ծառավեց, թե նա անմահ էր ու նաև մահվան ենթակա, թե նա հավիտենական էր ու նաև ծնվեց ժամանակում, եւ թե նա գերիշխան էր, վերահսկելով ու պահպանելով ամեն բան, ու նաև մի երեխա էր մսուրում։ Այս բոլոր բաները մենք կարող ենք ասենք Տեր Հիսուս Քրիստոսի առթիվ։ Աստվածաշունչն այսպես է ներկայացնում Հիսուսին, քանի որ կան շատ հատվածներ, որ գրվել է Քրիստոսի անձի նկատմամբ այնինչ, որ միայն ճշմարիտ է իր մարդկային բնության, կամ այնինչ, որ միայն ճշմարիտ է իր աստվածային բնության վերաբերյալ։ Երկուսն էլ Աստվածաշունչը վերագրում է Հիսուս անձին։ Մի քանի օրինակներ բավարար կլինեն նշելու այս կարևոր սկզբունքը։ Նայեցեք Մարկոս 13:32-ում, խոսելով վերջին օրվա առթիվ Հիսուսն ասեց իր աշակերտներին, թե միայն այն օրվա եւ ժամի համար ոչով չգիտե, ոչ հրեշտակները, երկնքումը եւ ոչ որդին, իր առթիվ է խոսում, բայց միայն հայրը։ Հիմա շատեր հաճախ հարցաքննում են այս համարը, թե ինչպես Հիսուսը Աստված լինելով չգիտեց այս բանը։ Թեպետ այս ասվել է Հիսուսի առթիվ, սակայն այն միայն ճշմարիտ է ինչ, նրա մարդկության կամ մարդկային բնության նկատմամբ, քանի որ նրա աստվածային բնությունն ամենագետ է։ Այս հարցի պատասխանը իր աստվածային բնությամբ նա գիտեր։ Եվ հակառակ այն ինչին, որ շատեր են ասել, Քրիստոսը չէր ձևացնում իր անտեղյակ լինելը, որը եթե այդպես լիներ, ուստի նա կստեր, ոչ, այլ նա իր երկրային ծառայության ընթացքում իր աստվածային հատկանշերի գործածությունը մի կողմ էր դրել, կամ կարող ենք ասել, ենթարկել էր այդ հոր ծրագրին ու կամքին, չսխալվենք։ Չենք ասում, որ նա իր աստվածային հատկանշերը մի կողմ դրեց, այլ ասում ենք, որ նա իր երկրային ծառայության ընթացքում իր աստվածային հատկանշերի գործածությունը մի կողմ դրեց։ He set aside the use of his divine attributes according to the plan and will of the Father. Ուրիշ տեղ կարդում ենք, որ Հիսուսը սատանայից փորձվեցավ անապատում, Ղուկաս 4:2-ում։ Եվ Եբրայեցիս 4:15-ում կարդում ենք, թե որովհետև ոչ թե այնպիսի քահանապետ ունենք, որ չկարողանա մեր տկարությունների հետ կարեկից լինել, այլ մի այնպիսին, ինչպես, որ ամեն բանով փորձված մեր նմանությամբ, բայց առանց մեղքի։ Թեկուզ այս միայն ճշմարիտ է Հիսուսի մարդկության առթիվ, քանի որ կարդում ենք օրինակի համար Հակոբոս 1:13-ում ասված չար բաներով չէ փորձվում, սակայն Աստվածաշունչը վերագրում է այն Հիսուսի անձին։ Կարևոր կետը այն է, թե մենք այստեղ խոսում ենք Հիսուսի անձի առթիվ եւ Աստվածաշունչը վերագրում է այնինչ որ ուղիղ է, այնինչ որ ճիշտ է, այնինչ որ իզորու է, որևէ իր բնության առթիվ իր անձին, այդ է կարևոր կետը։ Եբրայեցիս 5:8-ում կարդում ենք, թե թեև որդի էր, այն, այսինքն Հիսուսը չարչարանքներիցը հնազանդություն սովորեց։ Երբ որ այդ կարդում ես, ինչ ես մտածում։ Հիսուսը հնազանդություն սովորեց։ Շատեր կարդում են այսպես հատվածներ ու զարմանում են, շվարում են, թե ինչպես կարող էր Հիսուսը Աստված լինելով հնազանդություն սովորել եւ այդ էլ չարչարանքների միջոցով։ Եվ իրականության մեջ այսպես համարներ աղանդներն են գործածում, ասելով տես Աստված չի, նա հնազանդություն պիտի սովորեր, նա փորձվեց եւ այլ
բաներ։ Սրա պատասխանն այն է, որ այս հատվածը եւ նման հատվածներ նաեւ ակնարկում են Հիսուսի մարդկային բնության, թե մինչ նա աճեց, նույնպես էլ աճեցին նրա հնազանդության կարողությունն ու ընդունակությունը իր մարդկային առումով, լինելով կատարյալ ու անմեղ, նույնիսկ երբ նա փորձվեց ու տառապեց, ինչպես առաջին Պետրոս 2:22։ Թեպետ հնազանդություն եւ տառապանք չեն վերաբերում Քրիստոսի աստվածային բնությանը, քանի որ այն անփոփոխական ու անզգա է, սակայն այդ կարելի է ասել Քրիստոսի անձի առթիվ, որ նա տառապեց եւ աճեց հնազանդությամբ։ Ճիշտ նախքան իր ձերբակալումն ու խաչելությունը, կարդում ենք, թե Քրիստոսը Գեթսեմանիում աղոթեց հորը եւ Ղուկաս 22:42-ում նա ասեց, թե Հայր, եթե կամիս, այս բաժակը անցրու ինձանից, սակայն ոչ թե իմ կամքը, բայց քո կամքը լինի։ Ինչպես է այս համարը մեկնաբանվել։ Այս համարը առաջացրել է մեծ զարհուրանք, սարսափ շատ քրիստոնյաների համար, խորհելով, թե արդյոք Քրիստոսը մտածում էր հակառակելու իր հոր ծրագրին, արդյոք Քրիստոսը պատրաստ էր անհնազանդել Աստծո կամքին, բայց այդ չէր պարագան, որպես մի անձ երկու բնություններով Հիսուսը նաև ուներ երկու կամքեր, մի աստվածային կամք, մի մարդկային կամք։ Հիսուսը գիտեր, թե նա լքվելու էր հորիցը եւ ստանալու էր խաչի վրա մեղքի դեմ եղած նրա բարկության ու դատապարտության բաժակը, պատիժը եւ որպես մի մարդ բնականաբար այդ մի ահեղ ու սարսափելի բան էր դիմակալելու մի գարշելի գաղափար։ Այդ ճշմարիտ էր նրա մարդկային բնության, մարդկային կամքի եւ մտածողության նկատմամբ ու չէր ակնարկում նրա աստվածային կամքին, բայց եւ այնպես այդ ասվել է Հիսուսի անձի նկատմամբ։ Հույսով եմ, որ այս սկզբունքը ավելի եւ ավելի բացվում է ձեզ եւ ավելի հստականում է ձեզ համար։ Թեպետ դրանք յուրահատուկ կամքեր են, չկա հակասություն դրանց միջև, որովհետև Հիսուսը եկել էր կատարելապես ենթարկվելու եւ հնազանդելու իր հոր կամքին։ Ինքն ասեց Հովհաննես 6:38-ում, թե որովհետև ես իջա երկնքիցը, որ ոչ թե իմ կամքն անեմ, այլ ինձ ուղարկողի կամքը։ Հստակ եւ Գեթսեմանիում Հիսուսն աղոթում էր հորն իրեն զորացնելու եւ պահպանելու համար, որպեսզի նրա կամքը կատարի։ Մի ուրիշ օրինակ վերաբերում է Հիսուսի մահվան։ Պողոսը առաջին Կորինթացիս 2:8-ում գրում է, թե որն այս աշխարհի իշխաններից են ոչ ոք չճանաչեց, քանզի եթե ճանաչած լինեին, փառքի Տիրոջը չէին խաչ հանիլ, այսինքն նրան չի սպանիլ։ Փառքի Տիրոջ այդ ածականը, Տիտղոսը, պարզապես ակնարկում է Հիսուսին որպես ինչ, Աստված, փառքի Տիրոջ։ Բայց Աստվածաշունչը հստակ է, թե Աստված անմահական ու հավիտենական է, ինչպես Հռոմայացիս 1:23, 16:26 եւ այլ։ Ուրեմն, երբ Հիսուսը խաչի վրա մահացավ, այն կապված էր նրա մարդկային բնության, ու նրա ֆիզիկական մարմինը մահացավ, եւ նրա մարդկային հոգին մեկնեց մարմինն եւ գնաց հոր ներկայությանը մեջ։ Այս տեսնում ենք Ղուկաս 23:46-ում, երբ Հիսուսը մեծ ձայնով կանչեց եւ ասեց. Հայր, հոգիս քո ձեռն եմ ավանդում, եւ այս ասելով հոգի տվավ։ Եվ հենց ճիշտ այս է կատարվում բոլոր հավատացյալներին, երբ մահանում են։ Հայտնության մեկում Հովհաննեսը Հիսուսից մի փառահեղ տեսիլք ունեցավ, եւ այդ պատճառով նա մեռածի պես ընկավ նրա ոտների առջև։ Ապա 17 եւ 18-րդ համարներում Հիսուսն ասեց նրան, թե մի վախենար, ես եմ առաջինը եւ վերջինը եւ կենդանին։ Բայց անմիջապես դրանից հետո նայեցեք, նա ասեց, թե
Եվ ես մեռած էի, եւ ահա կենթանի եմ հավիտյանս հավիտենից։ Մեկ նախադասության մեջ, առաջին, վերջին, կենթանին եւ հետո ես մեռած էի։ Հիսուս որպես անձը ասում է, թե նա մեռավ եւ այժմ կենթանի է։ Ուստի դարձյալ տեսնում ենք, որ կարելի է ասել, թե Քրիստոս անձն անմահական է ու նաեւ թե մահացել էր։ So, պիտի այս լավ հասկանանք եւ մենք այս ուզում ենք այստեղ ցույց տանք մի պատկերով Christ person has two natures, divine nature as a love pity imanak human nature. It has its attributes, կամ կարող ենք ասենք properties, characteristics, and this nature has its own attributes, properties, characteristics. The divine nature with all its attributes will always remain as divine nature. The human nature with all of its attributes will always remain human nature. They will never transfer to one another. That will never happen. Because the divine will not remain divine, the human will not remain human. However, ուզում ենք ասենք that all of these attributes կարող ենք ասենք about the person. We can say about the person of Christ all of these attributes. What is true of each attribute is true of the one person. Հույսով եմ այդ լավ հասկանում եք հիմա։ Մի ուրիշ հետաքրքրական համար Գործ առաքելոց 20:28-ն է։ Նայեցեք։ Acts 20:28 Ուր Պողոսն Եփեսացիս երեցներին հորդորելով հոգալու հոտն ասեց թե Արդ զգուշ կացեք ձեր անձերին եւ բոլոր հոտին, որի մեջ Սուրբ Հոգին ձեր վերակացուներ դրավ, որ արածեցնեք Աստծո եկեղեցին, որ իր արյունովն ստացավ։ Նկատեցիք? Անգլերենով In which the Holy Spirit has made you overseers to care for the church of God which he obtained with his own blood. Իր արյունովն ստացավ։ Այս մի սկանչելի համար է, որ Պողոսն ակնարկում է Հիսուսի մահվան որպես Աստծո արյան թափումը, բայց գիտենք թե Աստված ֆիզիկական մարմին կամ արյուն չունի։ Ուստի այսպես հատվածներից պարզ է, թե այնինչ որ ճշմարիտ է Քրիստոսի որևէ բնույթի արդիվ, նաև ճշմարիտ է Քրիստոսի անձի մասին։ Այս է պատճառը, որ եկեղեցին իր հավատանքներում ակնարկում է Մարիամին որպես ինչ, որպես Աստվածածինը, Աստծո մայրը։ Շատեր այս լսելով մերժում են այս ածականը, բայց թերի վարդապետության հիման վրա։ Իհարկե, այդ չէր վերաբերում նրան որպես Հիսուսի Աստվածության մայրը, որն է հավիտենական ու առանց սկիզբ, նա մայր չունի իր աստվածային բնությամբ, այլ Հիսուսի մարդկության արդիվ է խոսքը, եւ ինչպես Աստվածաշունչն ինքն վերագրում է Հիսուսի անձին, այնինչը որը միայն ճշմարիտ է նրա մարդկային բնության, ուրեմն ուղիղ է ասել, թե Մարիամը Հիսուսի մայրն է, Աստծո մայրը։ Այս դիտվում է, երբ նկատի ենք առնում հատվածներ, ինչպես Ղուկաս 1:43, ուր Եղիսաբեթը Մարիամին կոչում է իմ տիրոջ մայրն, ու նաև Ղուկաս 2:11-ում, ուր հեշտակը ասում է հովիվներին, թե այսօր ձեզ փրկիչ ծնվեցավ Դավիթի քաղաքում, որ է Քրիստոս Տերը։ Հետաքրքիր է երկու դեպքերում էլ բառը, որը թարգմանվել է որպես Տեր կամ Տիրոջ, հունարեն Kyrios բառն է, որն ինչպես նախկին դասերում նշվեց, եթե հիշեք, մի տիտղոս է,
որը հստակորեն նշանակում է Հիսուս Քրիստոսի աստվածությունը։ Նորեն կրկնեմ, իմ Տիրոջ մայրն, the mother of my Kyrios, Եղիսաբեթը Մարիամին կոչեց եւ այլ։ Ուրեմն, թեպետ աստվածային հատկանիշները մնում են որպես աստվածային եւ մարդկային հատկանիշները մնում են որպես մարդկային, կա երկու բնությունների հատկանիշերի մի հաղորդակցություն, ոչ միմյանց, ոչ, այլ անձին։ Ուրեմն այնինչ, որը ճշմարիտ է Քրիստոսի աստվածային բնության կամ մարդկային բնության վերաբերյալ, կարելի է ասել, թե ճշմարիտ է Քրիստոսի ամբողջ անձնավորության վերաբերյալ, աստվածամարդի վերաբերյալ։ Այս օգնում է մեզ ոչ խառնել, ոչ էլ բաժանել Քրիստոսի երկու բնությունները եւ ավելի ճշգրիտորեն հասկանալ ու մեկնաբանել նման քրիստոսաբանական հատվածներ եւ հարցեր եւ հեռու մնալով խառնաշփոթումից եւ սխալ վարդապետություններից։ Սիրելիներ, այս բավարար էր այսօրվա համար, վերջացնենք աղոթքով եւ հետո ձեր հարցերով այս եւ ուրիշ նյութերի արդիվ։ Մեր հիանալի Աստված, փառք ենք տալիս այս պահի համար, այս դասի համար, քո խոսքիդ համար, որ մեր առջևը դու բաց մեկնաբանեցիր Սուրբ Հոգու լուսաբանությամբ եւ առաջնորդությամբ այս կարևոր սկզբունքները եւ վարդապետությունները Քրիստոսաբանության նյութի արդիվ Տեր Հիսուս Քրիստոսի անձի եւ բնությունների արդիվ։ Թեպետ մենք տեսնում ենք, որ Տեր Հիսուս Քրիստոսը մեկ անձ իր մեջ ուներ մարդեղությունից հետո երկու յուրահատուկ բնություններ, սակայն տեսնում ենք, որ դրանք միացած են իրարու կատարելապես եւ Տեր նաեւ մենք տեսնում ենք, որ այդ հետևանքներ ունի եւ այդ ցույց է տալիս, որ այս բնությունները պահպանում են իրենց հատկությունները, իրենց ստորոգելիները եւ չեն փոխանցվում մեկը մյուսին, բայց միևնույն ժամանակ այնինչ որ ճիշտ է որևէ բնության արդիվ, ճիշտ է իզորու է անձի արդիվ։ Երբ որ Տեր մենք այս բաները ուղիղ ենք հասկանում, երբ որ ուղիղ վարդապետության հիման վրա ենք կայնում, հետո կարող ենք ուղիղ մեկնաբանել քո առաջնորդությամբ այս վարդապետությունները, այս սկզբունքները, այս հատվածները, որ եթե այդպես չանենք, մեզ կառաջնորդի եւ իրականության մեջ եկեղեցուն կառաջնորդի ամեն ձևի սխալ վարդապետությունների, սկզբունքների եւ նույնիսկ հերետիկոսությունների մեջ։ Ուրեմն Տեր մենք փառք ենք տալիս, շնորհակալ ենք, որ մեր միտքը բացել ես այս ճշմարտության։ Փառք ենք տալի Տեր Հիսուս Քրիստոս քո անձի եւ բնությունների համար։ Փառք ենք տալիս Սուրբ Հոգի Աստված, որ լայն բացար մեր սիրտն ու միտքը, որ այս ճշմարտությունները լավ հասկանանք եւ հասկանալով Տեր մենք պաշտպանենք այս գերազանց վարդապետությունը իբարս քեզ հիմա եւ հավիտյանս հավիտենից ամեն։